ամեն ինչից երկու հատ։ 57 տարվա ամուսինները միասին են հաղթահարում իրենց բաժին հասած դժվարությունները։ 73 թվականին կսակվում։ 67 թվականին։ 87-ամյա Բորիկ պապի ամբողջ ունեցվածքը այս մի ճամպրուկում է։ Մեջը մի քանի ձեռք հագուստ, ուրիշ ոչինչ չեն հասցրել բերել Արցախից։ Այս մեկ ճամպրուկով էլ լքելու են Հայաստանը, ընդմիշտ։ Շատ-շատ ապրել 5 տարի։ Չէ, ինչ եք տեսել։ Չէ, դա դա Գնալու են Ֆրանսիա, միակ դստեր մոտ, ասում են, այստեղ պահող ոչինչ չի մնացել։ Այսօր են իմացել տարեց ամուսինները, որ այս վարձով տան տերը հարկերից խուսափելու համար ասել է, թե տանը բարեկամներն են ապրում։ Այդ պատճառով էլ Բորիկն ու Ասիան զրկվել են 50,000 դրամներից, որ տալիս են վարձով մնացող արցախահայերին։ Գնամ սոցաբողարկումա բանկը։ Գնամ բանկը նոյս ասմա գնա սոցաբը։ Շախմատն է քարել ման վերցրեն ստետերեմ, ստետերեմ, այս շախմատն է քարել ես, մի անգամից ասա Բորիկ, գնա այդ փողով քեզ տալիս չենք։ Արցախում մի ամբողջ կյանք են թողել, հիմա կարոտում են անգամ բլոկադայի օրերը։ Երբեմն հաց չէր լինում ուտելու, բայց իրենց ձեռքով մշակած այգին չէր թողնում, որ քաղցեն։ Վարունգ, պամիդոր, լոբի, կարալյով, խնձոր, տանս, գիլաս, վիշնի, պոպոկ, երկու մեսոք պոպոկ եմ թողել ընդ եկել ես, տոկող են։ Նման ճակատագրեր տարբեր ուղություններով։ Ֆրանսիա, Մոսկվա, Թեհրան, Սոչի։ Հայաստանից արտագաղթում են, բարձրությունից նայում են հայրենիքին, գուցե վերջին անգամ։ Մեր տենց ստացվեց։ Ամեն մեկը մի խնդիր ունեն, մի պատճառով, հանգամանքների բերումով մեկնում են կամ գալիս են, լավ բանի չի բերել։ Օտարության մեջ ապրելը սարսափելի է, ասում են, բայց ավելի սարսափելի է, երբ սեփական երկրում ես օտար զգում։ Չեմ կարող խորհուրդ տալ, որ չգնան, որովհետև ամեն ոք մեկնում է իր դրդապատճառներն ունի իր երկրից հեռանալու։ Ու եկ գնան, ոնց էլ լինեն, օտարության մեջ են։ Մեզ նայելու են որպես երկրորդ, երրորդորդի մարդիկ։ Անցած տարի մեր երկրից Հայաստանի կապույտ անձնագիր ունեցող ավելի շատ մարդ է մեկնել, քան ժամանել։ Վիճակագրական կոմիտեն է ամփոփել սահմանահատումների տարեկան ցուցանիշը։ Հայաստանի 36512 քաղաքացի լքել է երկիրը եւ դեռևս չի վերադարձել։ Իշխանությունը հորդորում է սա արտագաղթ չորակել։ Հնարավոր է մեր հայրենակիցները ժամանակավոր են բացակայում հայրենիքից։ Առաջին օրերին կար բավականին անհանգստացնող թիվ գնացողների, բայց մենք ենթադրում էինք, որ շատ դեպքերում մարդիկ ուղղակի այցելում են հարազատների հրավերով եւ վերադառնում են։ Իսկ Զվարթնոցի հերթերում կանգնածներից շատերը չեն էլ թաքցնում, որ վերադառնալու միտք չունեն։ Արցախին ժողովուրդը ուզում է ապրել, պահոնց ապրել, ոչ մի բան քմել չանում, լավ մինակ խոսում է։ Երեքը կփոքր դժվար է ապրել լեննագան կողմերից։ Դենսերի չորա։ Սախ ինդիկնեն, սախ թուրքնեն, թուրքերին էլ կիլան աստեղ։ Աթե ուզում ուղտու ռայոնը տա, դես, հետը ինչ անդը, հետը ուսլանը, զանգիզուր կտա, սունիկ կտա, իս սախ տլանը։ Կան նաև վերադարձի հույսով մեկնողներ։ Հայրենիքի ցավը տանում, հայրենիքից ենկոմ, լիցը ինձ համար կյանք չկա։ 92 թվից ես հայրենիքի համար կռվելով գալիս եմ, չեմ մեռել, չեմ մեռել, լավ է, ու էլի կկռվեմ։ Ես եմ հայրենակից երբեք չեմ գնա, պրոստա ժամանակը ոչ դուրս եմ գալիս, նորից եմ վերադառնում։ Հայաստանից ձեր տանը ընտանիքից, բանից կդեռում ես, գնում ես կարոտով, բանով էլի։ Զարուհի Սահակյան, Միլենա Պողոսյան, Հենրիկ Համազասպյան և Աշոտ Ղազարյան, Հայլուր։